Մենք կարծում էինք, երեխային տանը պատժում են սխալների համար։ Պարզվեց ամեն ինչ ավելի վատ է։ Երրորդ դասարանցի տղան ոչ մի աշխատանք ինքնուրույն չէր անում։ Սպասում էր հստակ հրահանգների։ Երբեք չէր աշխատում, քանի դեռ ուսուցիչը կողքին նստած չէ եւ չի վերահսկում ամեն քայլը։ Մեր հմուտ մանկավարժ ընկերանան մտավախություն հայտնեց, որ երեխան վախենում է սխալվելուց։ Մայրիկին հրավիրեցի զրույցի։ Ահա թե ինչ պարզվեց։ Սկեսուրը երբեք չի ընդունել նրան եւ հիմա երեխայի ամեն սխալ դառնում է մեղադրանք մոր հասցեին։ Դու վատ մայր ես։ Արդյունքում մայրիկը ամեն ինչ անում է երեխայի փոխարեն, որ հանկարծ երեխան չսխալվի։ Վերահսկում է ամեն քայլը, ձգտում է կանխատեսել եւ բացառել երեխայի ամեն սխալ, որպեսզի իրեն չմեղադրեն։ Բայց առանց սխալների ապրելն անհնար է եւ երբ սխալն անխուսափելի է դառնում, տանը վեճեր են սկսվում։ Երեխան հասկացել է, իր սխալը վտանգավոր է։ Սխալի պատճառով իր աշխարհը փլուզվում է։ Ուստի նա ընտրել է ոչինչ չանել, որ չսխալվի։ Հրաշքներ բնականաբար չեղան, բայց մայրիկը հասկացավ, պետք է վերահսկել ոչ թե երեխային, այլ սեփական մեղքի զգացումը։ Սա ընդամենը առաջին փոքրիկ քայլն էր, բայց ճիշտ ուղղությամբ։